Ասում եք, բանա, ներդրումներ, կեղծ բարեգործներ եւ այլ եւ այլ։ Սամվել Կարապետյանը, ի դեպ ծանոթ չեմ, այդ որ ասում են ծանոթ եք, բայց մարդուն առաջի անգամ տեսել, առաջի անգամ եմ տեսել իրանց տանը, ինչ ուզում եք ասեք, ձեր գործն է։ Մի րոպե, մի րոպե հետը զուգահեռ մի խոսա։ Լռություն։ Ես այդ մարդուն հարգում եմ։ Մարդը եկել է Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ արել, մանկապարտեզներ, դպրոցներ, այդ որ Արցախը հանձնում եք, այդ Արցախում ամենաընտիր հիվանդանոցն է կառուցել։ Մի հատ չտեսա ձեր ելույթների մեջ, ասեք շնորհակալություն։ Ապրես։ Ապրես, մեսի, գոհ ենք, շնորհակալ ենք, չէ, վա, դե, բա, բա, ոնց կլինի, շեֆին դուր գանք, ինչքան վատ բան կասենք, երկու բան էլ մենք ավելացնենք, բան անենք, ու սենք շարունակ։ Ճիշտ չի, արդար չի, եւ եթե ասում եք, մինչեւ վերջ ասեք, այդ մարդու արտահայտություն, ես մի քանի անգամ լսել եմ, այդ մարդը իր խոսքերի մեջ ընդամենը իր սատարումն է հայտնել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ։ Հիմա նույն բանն էլ ես եմ ասում։ Պարոն Փաշինյան, հուսով եմ, բան չեք, չէ, SMS չեք, չէ՞ գրում։ Չէ, իմ պահով էլի, որ իմ հետևից էլ գան։ Հիմա տեսեք, հիմա տեսեք ինչ ա։ Այդ մարդու խոսալուց հետո ստեից SMS-ը գնում է ու չի անցնում մի քանի րոպե, այդ մարդը ուր ա։ Քրեակատարողական հիմնարկում ա։ Ուժեղ արդարադատություն ա։ Միջազգային ստանդարտներին էլ համապատասխանում ա ու համապատասխանում ա։ Ու դատախազություն չի, ու ոստիկանություն չի։ Ուր ա ԱԱԾ-ի պետը, չկա ԱԱԾ-ի պետը։ Ի՞նչ չկա ԱԱԾ-ի պետը, որովհետև շոու չի արել, չի տապալել, բորդուր չի կերցրել, ասֆալտ չի լիզեցնել տվել։ Էդ ա ձեր արդարադատությունը։ Էդ ա ձեր արդարադատությունը։ Արդարադատություն ունեք, աշխարհը չունի։